Դպրոցներում ավանդական է դարձել աշակերտական խորհրդի նախագահի ընտրությունը, իսկ նախագահի դերը բարձր են գնահատում թե աշակերտները եւ թե դպրոցի ուսուցչական կոլեկտիվը։ Նշելով, որ աշակերտական խորհրդի նախագահն է, որ դպրոցի աշակերտների առարկություններն ու առաջարկությունները հասցնում է տնօրինությանը։ Աշակերտական խորհուրդը ունի բավականին մեծ լիազորություններ, եթե առաջնորդում ենք դրանով, նույնիսկ կարող են խորհրդակցական ձայն իրավունքով մասնակցել մանկավարժական խորհրդի նիստերին եւ նա եթե իրոք աշխատեն, բավականին մեծ փոփոխություններ կարող են իրականացնել դպրոցում։ Աշակերտների պահանջները, շահերը, ցանկությունները ներկայացնողը հանդիսանում է աշխորհուրդը եւ կարող է ամեն ինչ լսելի դարձնել։ Վանաձորի Սայադնովայի անվան թիվ 10 ավագ դպրոցում եւս տեղի ունեցավ աշակերտական խորհրդի նախագահի ընտրություն։ Աշխորհրդի նախագահի համար առաջադրված թեկնածուները 3-ն էին՝ Աստղիկ Օհանյանը, Ասիա Գևորքյանը եւ Էդուարդ Տոնոյանը։ Նրանք բոլորն էլ ունեին իրենց նախընտրական ծրագրերը, որոնց մեջ առաջնայինը դպրոցում բարեփոխումներ կատարելն էր։ Կստեղծեմ աշակերտների իրավունքների պաշտպանության խորհուրդ, հետո տարբեր դպրոցների հետ աշակերտական խորհրդների կապեր կհաստատենք, բացի դրանից էլ տարբեր ծառատուն կկազմակերպենք, աշնանային եւ գարնանային։ Ընտրվելու դեպքում ես կիրականացնեմ, երբ որ աշակերտների իրավունքները պաշտպանել, տարբեր միջոցառումներ կազմակերպել նվիրված հայ մեծերին եւ ասենք Հայաստանի հայրենիքին, տարբեր ինտելեկտուալ խաղեր եւ սպորտնանցիաներ կազմակերպեմ, շաբաթօրյակներ։ Ես ներկայացրել եմ նախընտրական ծրագիր, նրանցից են օրինակ կազմակերպել միջոցառումներ նվիրված հայ մեծերին, ցանկանում եմ նաեւ ընտրվելու դեպքում լույս ընծայել պատի թերթեր, նաև դպրոցի անունով թերթ, այցելել մանկատուն և ծերանոց, նաև ուրիշ այլ դպրոցների հետ կազմակերպել, այլ դպրոցների աշխորհորդների հետ կազմակերպել հետաքրքիր խաղ, մրցույթներ, բանավեճեր և հետաքրքիր վիկտորինաներ։ Այս տարի թիվ 10 ավագ դպրոցում տեղի ունեցած աշակերտական խորհրդի նախագահի ընտրություններին մասնակցեցին դպրոցի 10-րդ դասարանի բնագիտական և հումանիտար հոսքի և 11-րդ դասարանի բնագիտական, հումանիտար և ընդհանուր հոսքի թվով 136 աշակերտներ, ովքեր կարևորում են ոչ միայն աշակերտական խորհրդի նախագահի դերը, այլ նաև նմանատիպ ընտրությունները, նշելով, որ այս ընտրությունները իրենց հնարավորություն են տալիս սովորելու և ծանոթանալու ընտրությունների կարգին, և վաղն արդեն որպես Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացիներ կարող են մասնակցել արդեն քաղաքացիական ընտրություններին։ Կարևորում եմ, որտեղ երբ որ նախագահ լինում է, որոշչապով անում է իր, ասենք, միջոցառումների պահով ավելի կազմակերպված լինում, նա կարողանում է կազմակերպել, հետևել հերթապահությանը դպրոցի ու ամեն ինչ ավելի կարգ ու կանոնով է լինում։ Որպես քաղաքացի ես արդեն գիտեմ ընտրության կարգը և կարծում եմ, որ քաղաքացիական ընտրություններին կներկայանամ լիարժեք, ընտրություններ կանցկացնեմ լիարժեք կարգով։ Սա լավ ուսուցողական ընտրություն էր, քանզի մենք լինելով վաղվա լիարժեք քաղաքացի, մենք արդեն կարող ենք ընտրություն կայացնել հաջորդ գործերում։ Աշակերտները իրենց ծննդյան վկայականներով մոտենում էին ընդունող հանձնաժողովին, վերցնում քվեաթերթիկը, ապա հատուկ փակ տաղավարներում իրենց ձայնը տալիս իրենց իսկ նախընտրած թեկնածուի օգտին։ Քվեաթուփը բացելուց հետո պարզ դարձավ, որ ձայների առավել քանակով 42 ձայնով Սայադնովայի անվան թիվ 10 ավագ դպրոցի աշակերտական խորհրդի նախագահ է ընտրվել Աստղիկ Օհանյանը։ Տաթևիկ Ղազարյան, Վարդան Մկրտչյան, Միքերուստ Անկերություն։